Sireli Hayrenagitsner. Please join me in a moment of silence to honor the lives of our martyred soldiers. Thank you. Nikol Pashinyani Storagruchunov Merhogera Hansnavan. Մեկ տարի անցած փոխարեն աշխատեն մեր ռազմագերիներու ազատության համար այս իշխանությունը փորձում է հարաբերություն ստեղծել մեր թշնամիներու հետ ընկերներ այս ցույցը դիմադրության անունով Հայաստանի պետությունը Եթե այսպիսի շարունակի, մենք մեր պայքարը կշարունակենք իրանց դեմ։ Հանուն հայրենիքի և հայ ժողովրդի ապակայի և անվտանգությունի համար։